հասկացել են, որ շատ վատ բան է ասվել եւ փորձում են շտկել, ասում են, որ նա նկատի ուներ, նա նկատի չուներ, որ մենք չունենք ավելի արդիական զենքեր, ուղղակի այդ արդիական զենքերը չեն կիրառվել։ Այստեղ հարց է ցակում, ինչու չեն կիրառվել, եթե խոսքը նրա մասին է, որ այդ արդիական զենքերը շատ մեծ կործանիչ ունեն եւ այդ պատճառով չեն կիրառվել, դա նշանակում է մի բան, որ այսինքն գոնե կոնվենցիոնալ կամ sense ասենք ցածր կամ միջին մակարդակի էսկալացիայի ժամանակ կիրառվող մեր պոտենցիալը մնում է 80-ական թվերի մակարդակին։ Սա իհարկե մի հարց է, որի մասին ես արդեն խոսեցի նախաբանի մեջ, որի պատասխանը պետք է գտնվի եւ տրվի, որովհետեւ ոչ մի բացատրություն դա չունի։ Եվ ես պատահական չէր, որ խոսեցի նրա մասին, որ եւ մենք միշտ ենք դա ասել, որ կոռուպցիան, պետական միջոցների վատնումը, մսխումը, դա հարված է եւ վտանգ է, սպառնալիք է մեր ազգային անվտանգության եւ պաշտպանության համար։ Մենք դա բազմիցս ասել ենք, ուղղակի ոչ ոք դա լուրջ չեր ընդունում։ Կարծում եմ վերջապես ժամանակն է, որ մեր այս տեսակետը լուրջ ընդունվի, եւ ես նորից խոսեցի նրա մասին, որ ժամանակն է մենք լուրջ դասեր քաղենք ու հասկանանք, որ կոռուպցիան դա ոչ միայն անարդարություն է, ոչ միայն ժողովրդի աղքատացում է, ոչ միայն ինչ-որ մարդկանց ապօրինի հարստացումն է, այլ նաև անվտանգության, ազգային անվտանգությանը եւ մեր պաշտպանությանը հասցվող հարված։ Այսա ժամանակն է, որ ով չէր հասկանում, սրանից հետո սկսի հասկանալ։ Բայց մենք այս թեմաներից շատ ավելի այսօր մենք զուսպ ենք խոսում, նորից եմ ասում։ Հիմա դեռ